Հայ մշակութային իրականության մեջ քիչ չեն դեպքերը, երբ Հայաստանում ծնված ապագա մշակութային գործիչները ստեղծագործել են օտար երկրներում և ըստ էության հարստացրել այդ երկրների մշակույթը։ Հայազգի այս արվեստագետի պարագայում լրիվ հակառակ պատկերն է ստացվել։ Նա ծնվել և ուսանել է Ռուսաստանում, որպես ռեժիսոր ձևավորվել է թատերական Մոսկվայում, սակայն իր ողջ կյանքը նվիրել է հայ թատրոնին։ Եվ որ թատրոնում էլ որ աշխատել է, բոլորն էլ զգացել են նրա գործունեության բարեփոխիչ ուժն ու եռանդը։ Եվ որքան էլ նրա առջև դժվարություններ ու խոչընդոտներ են հարուցել ժամանակն ու իրականությունը, նրա կողքին են միշտ եղել ու նրան քաջալերել են հայ ամենանշանավոր մտավորականները։ Արշակ Բուրջալյանը երևի մեր արվեստագետներից ամենա ողբերգական ճակատագրություն ունեցած մարդկանցից էր, հատկապես թատրոնում երևի թե ամենա ողբերգականը իր ճակատագիրն էր։ Մենք ունենք ռեժիսորներ, որոնք փայլում էին իրենց տաղանդով, դա նախև առաջ Վարդան Աճեմյանն էր։ Մենք ունենք ռեժիսորներ, ունեցել ենք ռեժիսորներ, որոնք հայտնի են իրենց ինտելեկտով, դա Լևոն Քալանթարի տեսակն է, հա, գիտնական մարդ, որը եկել է և մտել է թատրոն, այսինքն իր հետ բերում է հսկայական կուլտուրա։ Եթե փորձենք մենք սինթեզել, թե ով էր Արշակ Բուրջալյանը, ապա կստացվի երևի այդ երկուսի սինթեզը, ինտելեկտուալ, իր կերպարով ոչ այդքան արտաքին, հա, կերպարանքը ոչ այդքան ինտելեկտուալի և նրա երբեմն շատ սուր արտահայտչաձևը, խոսելաձևը և նրա ուրեմն համակարգված մտածողությունը, այս առումով նա ինտելեկտուալ էր, ինտելեկտ որպես խելք, հա, որպես համակարգված մտածողություն և տաղանդ, իհարկե, տաղանդ, որը պայմանավորված չէր միայն իր տեսած թատրոնով, այլ նաև անսպառ ֆանտազիա, միզանսցեններ հետաքրքիր մտածելու ու առաջարկելու և նաև իրավիճակներից և տեքստից դուրս բերելու այդ միզանսցենները հսկայական կարողություն։ Ըստիս նա երևի թե ամենատաղանդավորն էր մեր թատրոնի պատմության մեջ եղած ռեժիսորներից։ Հայ մշակույթի պատմության մեջ բացառիկ է Արշակ Բուրջալյանի դերը, Արշակ Բուրջալյանի տված մեծ գանձը, որը եկավ ձևավորելու հայ մշակույթի ամենակարևոր արժեքներից մեկը, այն հավաքական սիստեմը, այն մեխանիզմը, որը կոչվում է օպերային թատրոն, որն իր մեջ ներառում է արվեստի բազմաթիվ ճյուղեր, և այդ իսկ պատճառով այն բավականին բարդ է։ Եվ միևնույն ժամանակ նշանավոր ու կարևոր է այս ընթացքում հասկանալ Արշակ Բուրջալյան և արվեստագետին, և Արշակ Բուրջալյան մարդուն, և Արշակ Բուրջալյան հային, որը մեկ ամբողջական արժեք էր, մեկ ամբողջական որակ, առանց որի անհնար է պատկերացնել այս արվեստագետի ինքնամոռաց նվիրումը իր հայրենիքին, ընդ որում մենք գիտենք, որ նա չի ծնվել Հայաստանում, նա իր հասուն տարիքը, իր աշխարհայացքը ձևավորել է Հայաստանից, հայրենիքից դուրս, բայց համենայն դեպս գալ հայրենիք, նվիրվել հայրենիքում մշակույթը պաշտպանելու, մշակույթը առաջ տանելու գործին և նվիրվել ինքնամոռաց, նվիրվել կենցաղային ծանր զրկանքներ կրելու պայմաններով և ոչ միայն կենցաղային զրկանքները, այլ չմոռանանք նաև այն հարվածները, որ շատ հաճախ նրան հասցվում էին, եթե կարելի է այսպես ձևակերպել, որոշ վայ հայ արվեստագետների կողմից, որոնք չընկալելով այդ հեղափոխական, նորարարական ուժի զորությունը, ինչը որ այսօր երբ տեսնում ենք, թե ինչ բարձունքների է հասցրել ռուսական օպերային թատրոնը,
մենք սկսեցինք նույն հարթությունից, ես ուզում սա անգծել, որ այո, մենք սկսեցինք նույն հարթության վրա և բարձրանում ենք համարժեք, և այդ ջահակիրը Արշակ Բուրջալյան է։ Արշակ Բուրջալյանը ծնվել է 1880 թվականին Աստրախան քաղաքում։ Պապը հայտնի գինեգործ էր, հայրը Սարգիս Բուրջալյանը, թեև առևտրական էր, բայց նաև թատրոնի մեծ սիրահար էր։ Հայտնի է, որ նա ակտիվ մասնակցություն է ունեցել Մոսկվայի հայ ուսանողների խմբակի բեմադրություններին։ Սարգիս Բուրջալյանին վիճակված չէր իրացնել իր թատերական երազանքները, բայց նրա որդիները թատրոնի պատմության մեջ կարևոր հետք են թողնում։ Ավակ որդին, Գևորգը, դառնում է ռուսական թատրոնի հենասյուներից մեկը, որին շատ բարձր էր գնահատում Կոնստանտին Ստանիսլավսկին, և որին Նեմերովիչ Դանչենկոն անվանում էր Մոսկվայի թատրոնի դրոշակակիրը։ Միևնույն ժամանակ պետք է ասել, որ Գևորգ Բուրջալյանը միայն ռուսական թատրոնին չի նվիրել իր գործունեությունը, օրինակ նա համագործակցելով Օվի Սևումյանի հետ ստեղծել է հայկական թատերախումբ, բայց նրա կրտսեր եղբորը արշակին էր վիճակված դառնալ հայ թատրոնի բարենորոքիչներից մեկը։ Այսպիսով, Արշակ Բուրջալյանը նախնական գիտելիքները ստանում է Աստրախանի ռեալական ուսումնարանում, ապա ուսումը շարունակելու համար մեկնում է Մոսկվա։ Այստեղ էր ապրում և աշխատում տղայի հայրը, իսկ եղբայրը արդեն ակտիվորեն մասնակցում էր Մոսկվայի թատերական կյանքին։ Գևորգը մտերիմ հարաբերություններ ուներ Ստանիսլավսկու հետ, որը հաճախ էր հյուրընկալվում Բուրջալյանների տանը։ Շուտով Արշակը հրաժարվում է առևտրական դպրոցում սովորելու մտքից և ընդունվում է արվեստի ու գրականության ընկերություն, որը ղեկավարում էր հենց Կոնստանտին Ստանիսլավսկին։ Երկու տարի, 1896-98 թվականներին Բուրջալյանն աշխատում է այնտեղ և հետո անսպասելի որոշում է կայացնում, մեկնելով Սանկտ Պետերբուրգ և ընդունվելով ծովային ուսումնարան։ Թեև այդ քայլն այնքան էլ անսպասելի չէր այն առումով, որ Արշակը ծովային կարիերայի մասին երազել էր պատանեկան տարիներից և մինչև կյանքի վերջն էլ հպարտանում էր, որ ծովային է, և չէր բաժանվում նավաստու կաշվե բաճկոնից։ Այսպիսով, Արշակ Բուրջալյանի կյանքի 10 տարիները, 1898-ից 1908 թվականները, մինչև այժմ էլ շարունակում են մնալ նրա կենսագրության մինչև վերջ ուսումնասիրված էջերը։ Հայտնի է, որ ծովային եռամյա ուսումնարանը նա ավարտել է 1902-1903 թվականներին։ Գիտենք նաև, որ տատիկի կտակի համաձայն ժառանգություն է ստացել և մեկնել է Փարիզ։ Այնուհետև Մոսկվա վերադառնալուն պես Բուրջալյանը Ստանիսլավսկու հանձնարարականով ընդունվում է Լետուչայամիշ, այն է Չղջիկ թատրոն, որը Մոսկվայի գեղարվեստական թատրոնի մի յուրօրինակ մասնաճյուղն էր։ Բանն այն է, որ Փարիզի մասին նա ոչ մի ինֆորմացիա չի տալիս, շատ բարդ է վերականգնել այդ շրջանը, և դա կարծում եմ ուներ քաղաքական ենթատեքստ, դժվար էր խոսել կամ ցանկալի չէր խոսել այն շրջանում Փարիզում ապրած երկու տարիների մասին, և կարծես թե այդ երկու տարիները լրիվ անհետացած լինեին իր կյանքից, բայց հետազոտությունս ցույց տվեց, որ այդքան էլ այդպես չի։ Իրականում նա Փարիզից, եթե նույնիսկ չէր եղել թատերական միջավայրում, ապա տեսել էր ինչ-որ տիպի թատրոններ, որոնք այդքան էլ դեռևս ընդունված չէին Ռուսաստանում և Թիֆլիսում, և այդ տեսակի թատրոնները նա որոշ չափով բերել էր մեր իրականություն։ Դա Կաֆե Շանտանն էր, որտեղ երգը զուգորդվում էր խաղի հետ, խաղը անցնում էր դիվերտիսմենտների, դիվերտիսմենտները անցնում էին փոքրիկ ներկայացումների, հետո նորից խաղ։ Դա մի փոքր կարող էր հիշեցնել Մոսկովյան Չղջիկ թատրոնի այսպես կոչված կապուստնիկները, հա, այսպես այդ ժամանցային ներկայացումները, որ դերասանները իրենք իրենց համար էին կազմակերպում, այնտեղ ինչ-որ ծիծաղաշարժ դրվագներ էին բեմադրում, հետո հիշում էին իրենց պատմությունները, մի խոսքով այն ինչը մինչ օրս էլ գոյություն ունի ռուսական թատերական միջավայրում։ Չղջիկը ստեղծվել էր Ստանիսլավսկու նախաձեռնությամբ, գեղարվեստական թատրոնի դերասանների կազմակերպած հայտնի կատակախաղերից։ Չղջիկի ոգին Մխատի Հայազգի դերասան
Մկրտիչ Բալյանն էր, Նիկիտա Բալիևը։ Չղջիկ թատրոնի ներկայացումների գլխավոր սկզբունքը գեղարվեստական թատրոնի դերասանների խաղեղանակները նմանակելն էր։ Չղջիկում ներկայացվել են երգեր, բարեր, կատակերգություններ։ Չղջիկ թատրոնը շատ նույնպես հետաքրքիր երևույթ էր, որովհետև այստեղ Ստանիսլավսկու Մխատի դերասանները կարծես իրենց զբաղմունքի, իրենց հաճույքի համար այդ փոքրիկ ներկայացումներում մասնակցում էին, եւ այն լրջությունը, որը տիրում էր Մխատի բեմում, այստեղ կարծես թե գոյություն չուներ, այստեղ կար թեթևություն եւ ամեն ինչին ավելի այսպես հեշտ վերաբերելու տենդենս, հա, միտում։ Սա հատուկ էր Բուրջալյանին։ Սկզբնական շրջանում Չղջիկը եղել է էլիտար թատրոն, որի հանդիսականները եղել են միայն մշակութային մարդիկ, բայց աստիճանաբար հանդիսատեսի թիվը շատացել է եւ նրանք նոր տարածք են վարձակալել 260 հանդիսատեսի համար։ Չղջիկում Բուրջալյանը սովորում է գնահատել դերասանի վարպետությունը, խաղի տեխնիկան, մարմնին տիրապետելու կարողությունը։ Ընդհանուր առմամբ Բուրջալյանի ռեժիսորական նկարագիրը ձևավորվել է ռուսական ռեժիսուրայի հետ ունեցած սերտ շփման ընթացքում։ Ավելորդ ճիշեշտել նաև, որ շուրջ 15 տարի Բուրջալյանը սերտ կապ ուներ գեղարվեստական թատրոնի հետ, հետևում էր Ստանիսլավսկու ռեժիսորական ուղուն, նրա տեսությանը, և պատահական չէ, որ հայազգի ռեժիսորը իր նամակներից մեկում գրել է. «Ես Ստանիսլավսկու աշակերտն եմ»։ Արշակ Բուրջալյան նախնական թատերական կրթությունը ստացել է Ստանիսլավսկու թատրոնում աշխատելիս, այսինքն լաբորատոր պայմաններում, երբ Ստանիսլավսկին մշակում էր իր սիստեմը, իր մեթոդը, երբ ստեղծվել էր եւ կայացել էր, արդեն ողջ աշխարհը գրավել էր Մխատը, Մոսկվայի գեղարվեստական թատրոնը, այն ժամանակ Մխատը էր կոչվում, դեռևս ակադեմիականը չկար աբրիվիատուրայում, եւ այնտեղից բերում էր գաղափարները Ստանիսլավսկու, այսինքն որն է այդ գաղափարը, նախ խաղալ բնական, երկրորդը դա չորրորդ պատն է, որը Ստանիսլավսկին մցրեց թատրոն, այսինքն դերասանները խաղի ընթացքում ինտերակցիայի մեջ են, փոխհարաբերության մեջ են մտնում միայն իրար հետ եւ չեն հաշվի առնում հանդիսատեսի ներկայությունը։ Սա նույնպես կարծես թե բերում է Բուրջալյանը, բայց միշտ չի։ Առհասարակ Բուրջալյանի ողջ ռեժիսուրան հիմնված է հենց այն բանի վրա, որ նա երբևէ չի, այսպես կուրորեն չի հետևում որևէ բանին։ Եվ միևնույն ժամանակ նա ուղակի չի էքսպերիմենտ չի անում էքսպերիմենտի համար։ Օրինակ Լևոն Քալանթարը, որը մինչև սոցրեալիզմի հաստատվելը բավական հետաքրքիր ռեժիսոր էր, բայց իր համար էքսպերիմենտը կարևոր էր որպես էքսպերիմենտ, իրեն հետաքրքիր էր։ Իսկ Բուրջալյանի համար շատ կարևոր էր հասկանալը, թե ինչ է ինքը անում, ինչի համար է, եթե նույնիսկ էքսպերիմենտ է անում, ինչի համար է նա անում։ Եվ մի ուրիշ ազդեցություն կար, որը ակնհայտ նրա ներկայացումներում կար, եւ նույնիսկ ժամանակի քննադատներն էին դա նկատել, դա Վախթանգովի ազդեցությունն էր։ Իր գրածները կարդալով ես եկան եզրակացության, որ հավանաբար նա փորձում էր սինթեզել պայմանականն ու իրական ռեալիստականը, այսինքն ստեղծել մի համակարգ գոնե իր դերասանների համար եւ իր ներկայացումներում, որոնք չեն լինի այդքան պայմանական, որքան Վախտանգովինն էին, եւ այդքան իրական, ռեալիստական, որպիսին Ստանիսլավսկին է, այսինքն նա բերում է եւ նա հենց ուղղակիորեն այդ մասին խոսում է, պայմանականության եւ իրականության սինթեզի գաղափարը։ Սկսվել էր արդեն նոր թատրոնի, նոր որակի թատրոնի հեղափոխությունը դրամատիկ թատրոնում, որը արդեն իր, այսպես ասած, ձեռքը մեկնեց երաժշտական թատրոնին։ Մոսկվայի գեղարվեստական թատրոնը ստեղծվել էր եւ այն հեղափոխությունը, որ արդեն կատարվել էր, կար գոյություն ուներ, ընդհանում էր այնպիսի տիտանների ձեռքի ներքո, ինչպիսիք էին Մերխոլդը, ինչպիսին էր Վախթանգովը, ինչպիսին էր Նեմիրովիչ Դանչենկոն, նաև Չեխովը հետագայում, եւ ահա այս դարբնոցի, թույլ տվեք եսպես
փոխաբերական իմաստով, եթե կարելի ասել, ահա այս հեղափոխական անցումային ջոկատի կարևորագույն գործիչներից մեկն էր Արշակ Բուրջալյանը իր եղբոր Գյորգի Բուրջալովի հետ։ Արշակ Բուրջալյանի ռեժիսորական ձեռագրի ձևավորման վրա կարևոր ազդեցություն է թողնում նաև Կորշի թատրոնը։ 1882 թվականին հիմնված այդ թատրոնում ստեղծվել են հետաքրքիր ներկայացումներ։ Այստեղ հանդես են եկել ռուսական բեմի շատ հայտնի վարպետներ։ 1919 թվականին Կորշի թատերախմբի հետ Բուրջալյանը մեկնում է հյուրախաղերի Դոնի Ռոստով։ Հանդես է գալիս իբրև դերասան, ռեժիսոր և խմբի ղեկավար։ Կորշի թատրոնը չմոռանանք, դա ՄԽԱՏ-ից հետո թերևս գլխավոր մասնավոր թատրոններից մեկն էր, որտեղ որ ինչ-որ պրոցեսներ տեղի էին ունենում։ Իհարկե հետհեղափոխական շրջանում այն սկսեց մեկնաբանվել որպես կոմերցիոն բնույթի թատրոն։ Կոմերցիան իր նշանակությունն ուներ, մասնավոր թատրոնը չէր կարող դա անտեսել, բայց Կորշի թատրոնում էր, որ Բուրջալյանը դերասանական աշխատանքից քայլ առ քայլ անցավ նաև ռեժիսուրայով զբաղվելու։ Շուտով Կորշի թատերախումբը ծրվում է, իսկ Բուրջալյանը մնում է Ռոստովում աշխատելու։ Այստեղ նրա երանդուն մասնակցությամբ ստեղծվում են չղջիկի տիպի Արլեկին, ապա եւ գրոտեսկ թատրոնները։ Արլեկին եւ գրոտեսկ թատրոններում Բուրջալյանը հաճախ հանդես էր գալիս իբրև դերասան։ Նրա դերասանական տեխնիկան այնքան հետաքրքիր է եղել, որ Ռոստովի Ռենեսանս կինոստուդիան հրավիրել է նրան դիմախաղի մասին դասախոսություններ կարդալու։ Հենց Ռոստովում էլ Բուրջալյանին վիճակվում է առաջին անգամ աշխատել դրամատուրգ Ալեքսանդր Աբելյանի նախաձեռնությամբ ստեղծված հայկական թատերախմբի հետ։ Հայկական երաժշտական թատերախումբը Ռոստովում բեմադրում էր եվրոպական եւ արևելյան օպերետներ։ Մի շարք օպերետներ էլ բեմադրում է հենց Բուրջալյանը։ Հայազգի ռեժիսորը շուտով մեկնում է Թիֆլիս։ Այստեղ եղած առաջին ամիսներին աշխատում է մինիատյուրային դիմակներ եւ Արլեկին թատրոններում։ Շուտով ողջ Թիֆլիսը հիանում է նրա գունագեղ բեմադրություններով։ Միդասի դատը, ֆրանսիական հովհար, անվանակոչուհին, Կոկորդիլոսն ու Կլեոպատրան, Մադմազել Բուրդեի խանութը եւ այլն։ Չելնը վկայել է Մերխոլդի առաջարկը, որ արվել է իրեն 1920 թվականին, երբ որ նա տեղափոխվում էր արդեն Թիֆլիս, Բուրջալյանը պատմել է հետագայում իր կնոջը, որ Մերխոլդն է առաջարկել իրեն մեկնել Մոսկվա եւ այնտեղ մասնակցել RSFSR առաջին թատրոնի աշխատանքների։ Ճիշտ է, Մերխոլդի հուշերի մեջ մենք նման փաստի չենք հանդիպում, բայց շատ հավանական է, որովհետև Մերխոլդը նույնպես, ինչպես եւ Ստանիսլավսկին, այնպես եւ Մերխոլդը ուներ սովորություն աշխատել երկրորդ ռեժիսորների հետ, երիտասարդ, երանդում եւ հենց այս աշխատանքային մեթոդի մեջ Բուրջալյանը շատ լավ տեղավորվեր, բայց Բուրջալյանը հրաժարվել էր, համարելով ինքը այդպես էր համենայն դեպս մեկնաբանել, որ այստեղ ինձ մոտ ես ավելի մեծ գործ անելու հնարավորություն կունենայի։ Կարճ ժամանակ անց Բուրջալյանը հրավիրվում է Թիֆլիսի հեղափոխական գեղարվեստական թատրոն, այնուհետ Թիֆլիսում նոր ստեղծված հայ դրամաթատրոն։ Գրեթե նույն ժամանակ ռեժիսորը հրավիրվում է հայարտան դրամատիկական սեկցիան ղեկավարելու։ Այսպիսով 1922 թվականը Բուրջալյանի կյանքում դառնում է շրջադարձային այն առումով, որ ռեժիսորը առնչվում է հայ թատերական արվեստի հետ։ Այդուհետ Բուրջալյանն իր ողջ կյանքը նվիրում է խորհրդահայ թատրոնին։ Հետաքրքրական է, որ հայ դրամայում եւ հայարտանը նա ծանոթանում եւ բարեկամանում է հայ անվանի մտավորականների՝ Հովհաննես Թումանյանի, Դերենիկ Դեմիրճյանի, Ռոմանոս Մելիքյանի եւ ուրիշների հետ։ Արշակ Բուրջալյանի առավելությունը իր ժամանակակից այլ ռեժիսորների հետ, հայ ռեժիսորների մասին է խոսքը, Կալանթարի, Գուլակյանի, նաև մի քիչ ավելի ուշ Աճեմյանի, այն էր, որ նրա փորձառությունը, գործնական աշխատանքը ռուսական թատրոնում ավելի մեծ էր եւ ավելի բազմատեսակ։ Որոշակի փորձառություններ ունի նաև Կալանթարը, փոքր ուսումնական բնույթի էր ավելի փորձառությունը Կալանթարի եւ Գուլակյանի, բայց Բուրջալյանը հասցրել էր ոչ միայն որպես դերասան ակտիվորեն աշխատել, 10 տարուց ավել նա աշխատել էր Յուժն թատրոնում, աշխատել էր Կորշի թատրոնում, գալիս է Թիֆլիս եւ ապա գալիս Հայաստան, իր հետ բերելով ողջ այս նորարարական գիտությունը, նոր
էներգիան, նոր միտքը, ստեղծագործական նոր պահանջները եւ նոր տեսակի դերասանի, նոր տեսակի թատրոնի սկզբունքները։ Եվ հիշենք, որ այս ընթացքում դեռ շարունակվում էր այդ հեղափոխության, գեղեցիկ հեղափոխության, մշակութային հեղափոխության, թատերական հեղափոխության, օպերային հեղափոխության հաղթարշավը ամբողջ աշխարում։ Եվ հայկական թատրոնը հավասար ռուսական թատերական հեղափոխության սկսեց իր վերելքը շնորհիվ Արշակ Բուրջալյանի։ Բուրջալյանի առաջին իսկ աշխատանքները հայ դրամայում ցույց են տալիս նրա ռեժիսորական վարպետությունը։ Շուտով նա ստանձնում է Հայարտանը կիզ դրամատիկական ստուդիայի ղեկավարի պարտականությունները։ 1922-1924 թվականներին չհաշված Թիֆլիսի տարբեր թատրոններում բեմադրած տասնյակ ներկայացումները Բուրջալյանը հայ դրամայում, հայկական ստուդիայի ուսումնական բեմում եւ Երևանի առաջին պետ թատրոնում իրականացրել է 25 բեմադրություն։ Դրանցից իրենց նշանակությամբ պիտի առանձնացնել երևակայական հիվանդը, ռևիզորը, Քաչնազարը եւ Սկապենի արարքները։ Նրա կատարած բեմադրությունները, իրականացրած բեմադրությունները Երևանի առաջին պետական թատրոնում բոլորովին տարբեր էին եւ հայաստանյան ներկայացումներից եւ Մոսկվայում տեղի ունեցող Մերխոլյան բեմադրություններից սկզբունքներ հիմքում ընկած նույնը՝ խաղ, վառ պատկերներ, ընդգծված իրադրություններ։ Երևանի առաջին պետ թատրոնում, որ հետագայում պիտի Գաբրիել Սունդուկյանի անունը կրեր, Բուրջալյանն աշխատում է շուրջ 4 տարի։ Առաջին աշխատանքը լինում է Գոգոլի ռևիզորի բեմադրությունը, որը միանգամից լուրջ թատերական իրադարձություն է դառնում։ Դերասան Վաղարշ Վաղարշյանը իր հուշերում պատմում է, թե այդ ներկայացումը ինչքան կարևոր էր թե ռեժիսորի, թե դերասանների համար։ Նրան արտիստը կոչում է բարեփոխիչ, բարձր գնահատում այն, որ իր հետ հայկական թատրոն էր բերել ռուսական թատրոնի մշակույթը։ Բուրջալյանի ամենասիրված պիեսը դերևս ռևիզորներ այն բեմադրել էր դեր կրճատված ձևափոխված տարբերակով, այսպես Կաֆե Շանտանային թատրոններում երկու անգամ առնվազն բեմադրել էր, եւ հետագայում էլ Երևանում երկու անգամ էր բեմադրել, Լեննականում եւս երկու անգամ, ռուսական թատրոնում մի անգամ, քանիցս տարբեր տեղեր բեմադրել էր, եւ կրկին մենք տեսնում ենք մի սկզբունք, որ բեմադրությունից բեմադրություն շատ բաներ փոխվել են, բայց աշխուժ ֆիզիկական դինամիկան գործող անձանց տարբեր զգացմունքներ, մտքեր անպայման համապատասխան դրությունների եւ գործողությունների մեջ դնելը, սա մենք տեսնում ենք նաեւ ռևիզորի մեջ։ Ըստ էության, Բուրջալյանն էր առաջին բեմադրիչը, որը սկսեց պատրաստել ձևավորող նկարիչներ։ Երաժշտությունը դարձրեց ներկայացման շատ կարևոր ու անբաժան մասը, եւ այլն, եւ այլն։ Պիտի այստեղ առանձնացնել մի փաստ եւս։ Բուրջալյանը Վենետիկի վաճառականը եւ Մորգանի խնամի ներկայացումները ձևավորելու համար Երևան է հրավիրել հռչակավոր նկարիչ Գյորգի Յակուլովին։ Սրանով հանդերձ պիտի նշել, որ ռեժիսոր Բուրջալյանի համար բեմում ամենակարևորը եղել է դերասանն ինքը։ Նա համարում էր, որ դերասանի խառնվածքի հիմքի վրա պիտի կառուցվի դերը։ Մայր թատրոնում Բուրջալյանի գործունեության մասին խոսելիս պիտի առանձնացնել մի փաստ։ Երբ նույնիսկ աշխատում էր Թիֆլիսում, նրան շարունակում էին հրավիրել Երևան բեմադրություն իրականացնելու։ Այսպես նա Հայաստանում բեմադրեց Շեքսպիրի Համլետը։ (1927-30) թվականներին Բուրջալյանը նորից ղեկավարում է Թիֆլիսի հայ թատրոնը։ Նրան հանձնարարված էր նոր շունչ հաղորդել թատրոնին, վերակազմավորել տեղի հայ թատրոնը։ Ինքն իր ակնարկում գրում է, որ հավատում է դերասանախմբի ուժին եւ նաեւ հույս ունի, որ հանդիսատեսը պիտի գնահատի իրենց աշխատանքը։ Գուցե եւ նրանք երբեմն սայթաքեն, սակայն դա վտանգավոր չի լինի։ Հասարակությունն արդեն կճանաչի նրանց եւ կների, որովհետեւ կհավատա նրանց ապագային։ 1931 թվականին Մաքսիմ Գորկու եւ Անատոլի Լունաչարսկու անմիջական աջակցությամբ Դոնի Ռոստովում կազմակերպվում է հայկական դրամատիկական թատրոն։ Արշակ Բուրջալյանը հրավիրվում է որպես գեղարվեստական ղեկավար։ Ռոստովի թատրոնի ստեղծագործական կյանքը հունի մեջ դնելով,
Բուրջալյանը 1931-32 թվականներին աշխատում է Թիֆլիսի ադրբեջանական թատրոնում իբրև գլխավոր ռեժիսոր։ Նա մեկը մյուսի ետևից ստեղծում էր միաձույլ անսամբլային ներկայացումներ։ Տարբեր թատրոններում ռեժիսորը ներդնում էր անսամբլային թատրոնի սկզբունքները։ Հաճախ նրան վիճակված էր ամեն ինչ զրոյից սկսել, դնել պրոֆեսիոնալ հիմք, որը ամուր հենարան էր դառնում թատրոնի հետագա գործունեության համար։ Այն դերասանները, որոնք հնարավորություն են ունեցել աշխատելու Բուրջալյանի հետ, չէին կարողանում մոռանալ նրա ինքնատիպ կերպարը։ Բեմում աշխատելիս խիստ, բայց ոչ կոպիտ ռեժիսորը, Կաշվե Վերարկուն Հակին անդադար աշխատում էր։ Նա սիրում էր ոչ թե սեղանի շուրջ կատարվող քննարկումներն ու վերլուծությունները, այլ հենց բեմում համապատասխան միզանսցենի կառուցումը։ Դերասան Վաղարշ Վաղարշյանն օրինակ այսպես է նրան բնութագրել. «Գլխարկը նորից գլխին, ցուրտ թատրոնի նախաբեմի ձախ անկյունում հասարակ միաթորի վրա ձիկ իրանով նստած, հոնքերը ամփոփ, սուր և ոգեշնչված հայացքով փորձ էր վարում»։ Ժամանակակիցների հուշերում Արշակ Բուրջալյանը երևում է ոչ միայն որպես մեծ պրոֆեսիոնալ, այլ նաև որպես սրտաբաց ու զվարթ անձնավորություն։ Սիրում էր մտերիմներին տարբեր պատմություններ պատմել իր տատի, Փարիզում իր անցկացրած օրերի մասին։ Եղել է դեպք, երբ փորձի ժամանակ տեսել է դերասանուհու ընկճված ու հուսահատ հոգեվիճակը, ընդհատել է փորձը, երկար զրուցել հետը և տարբեր պատմություններ ու օրինակներ վերհիշելով նորից վերականգնել սեփական ուժերի նկատմամբ արտիստուհու վստահությունը։ 1927 թվականի մայիսի 18-ը նշանավորվում է Երևանում Կոմիտասի անվան կոնսերվատորիան օպերային դասարանի բացմամբ։ Շատ հորետես կարծիքներ կային, որ ոչինչ չի ստացվելու, չի հաջողվի, բայց Արշակ Բուրջալյանը իր թիմակիցների հետ բացեց դարբնոցը, ոչ թե պարզապես հեղափոխությունը սկսեց թատրոնում ներկայացում բեմադրելով, օպերայի ներկայացում բեմադրելով, այլ նախ եւ առաջ նա հասկացավ, որ պետք է գրթել սերնդին, պետք է տալ գիտությունը, պետք է բերել այն որակը շնորհալի պատանիների, հա, այն ազգի գենոֆոնդում թաքնված այդ շնորհքը հանել դուրս, գրթել նրան և նոր խոսել նոր օպերային թատրոնի արտիստական նոր որակների, նոր կատարողական տեսակների մասին և նոր պահանջել փոփոխություն արվեստի մեջ։ Սա հեղափոխություն էր։ Եվ այսպես 1927 թվական 18 մայիսին հանձնվում է ներկայացումը։ Ներկայացում, այսպես նկարագրվում է, որի մասին հետարքիր լավ արձագանք ունի ներկայացրած Ալեքսանդր Սպենդիարյանը, հոդված է գրում, շնորհավորական։ Եվ ահա այս ներկայացման մեջ ներկայացվում են 5 հատվածներ. Դեմոն օպերայի նախերի գանքը, Եվգենի Օնեգին օպերայից 2 հատված և 2 հատված Վերդիի Այդա օպերայից, խաղում են ուսանողները, նվագակցում է օրկեստրը ուսանողական, դիրիժորներ Հովանես Օգանեզովը, եթե չեմ սխալվում, ներողություն, Օգանեզովը, և սա իրոք առաջացնում է մեծ աղմուկ հայ մշակույթի գործիչների շրջանում և հայ երաժշտական թատրոնի շրջանում։ Ահա հետագայում հենց այս հիմքի վրա պետք է ձևավորվեր հայկական նորագույն օպերայի հաղթարշավը, այս հիմքի վրա պետք է ընդանար արդեն գործունեությունը, որպիսի հիմնադրվեր հայկական ազգային օպերայի և բալետի ակադեմիական թատրոնը։ 1932 թվականին Բուրջալյանը հրավիրվում է Երևանի Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի թատրոն որպես գլխավոր ռեժիսոր։ Այստեղ աշխատելու 7 տարվա ընթացքում ռեժիսորը հսկայական աշխատանք է կատարում երիտասարդ դերասանական ուժերի դաստիարակման գործում, բարելավում հայկական օպերայի բեմադրական արվեստը։ Այդ տարիները բավականին բարդ են եղել նրա համար, բայց մասնագետները համարել են, որ Բուրջալյանը հայ օպերայի թատրոնի նոր արարներից է։
Բուրջալյանը թատրոնում գլխավոր ռեժիսոր աշխատել է 33-ից 38 թվականներին եւ արել է հանճարեղ բեմադրություններ, որ կցանկանայ թվագրությամբ հիշատակել, սա շատ կարեւոր է։ 1933 թվականին ներկայացվում են Ալմաստ, Սևելյան Սափրիչ, Եվգենի Օնեգին, Ֆաուստ օպերաները։ 1934 թվականին Ռիգոլետո, Կարմեն, Չիոչիոսան, Պայացներ օպերաները, 1935 թվականին Քաջնազար օպերան, 1937 թվականին Տոսկա, Լակմե, Խաղաղդոն օպերան և 1940 թվականին Թագավորի հարսնացուն օպերաները։ Իդեպ առանձնահատուկ կարևոր է նաև ընդգծել, որ այս շրջանում 1935 թվականին Արշակ Բուրջալյանը Միքայել Թավրիզյանի դիրիժորությամբ բեմադրում է Հոֆմանի հեքիաթները, Օֆենբախի կոմիկական օպերաները, իսկ 1936 թվականին Չայկովսկու Պիկվե դամա օպերան։ Բարձր պրոֆեսիոնալիզմով ոշտված ռեժիսոր բնութագրումը ստացած Բուրջալյանը չի թողել շատ տեսական դիտարկումներ, ակնարկներ, բայց գրել է բավականին հետաքրքիր հոդվածներ։ Նա ձևավորվել էր Ստանիսլավսկու հոգեբանական թատրոնի ազդեցության ներքո։ Երկար տարիներ աշխատել էր դրա ծաղրանմանակում անող Չղջիկ թատրոնում, որի սկզբունքը վառ թատերայնությունն էր։ Բուրջալյան ռեժիսորը կարծես այս երկու սկզբունքները ներդաշնակել էր իրար։ Նա կարծում էր, որ ֆիզիկապես չի կարելի ուժեղ տեսարան խաղալ, ներքուստ սառը մնալով։ Միևնույն ժամանակ զգացմունքի ճշմարտացիությունը չի կարող լինել առանց որոշակի ձևի։ Նաև ուշագրավեն նրա մտքերը ազգային թատրոնի մասին։ Իմաստն այն է, որ թատերական ձևի մեջ դրսևորվեն ազգային ոգին, ազգային հատկանիշները և հատկապես ազգային գեղեցկությունը։ Շատ եմ կարևորում նրա մի հանճարեղ միտք, որ ես կուզենայի ընթերցելով ներկայացնել հեղինակային խոսքով այն ամեն ինչ, որ իրոք ուզում եմ ես։ Ազգային թատրոնի համար հետաքրքրությունը ներկայացնում ոչ թե մարդը առհասարակ, այլ մարդն իր բոլոր առանձնահատկություններով, որոնք պայմանավորված են ազգային պատմությամբ ու զարգացումով։ Իմաստն այն է, որ թատերական ձևի մեջ դրսևորվեն ազգային ոգին, ազգային հատկանիշները և հատկապես ազգային գեղեցկությունը։ Բուրջալյանը իր ողջ գործունեության ընթացքում նպատակասլաց ձևով պայքարում էր ազգային կադրերի պահպանման համար, ազգային կադրերի ձևավորման և որպես օպերային դերասաններ, իդեպ նա պարտադրում էր, որ լինի օպերային դերասան եզրույթը, ոչ թե օպերային երգիչ, որը մեզանում դեռ շարունակում է հնչել աշխարհում, քանի որ օպերան թատրոն է։ Եվ նրա անսպառ արտահայտչած ձևերից մեկը հենց երգեցողությունը, միջոցը։ Օպերային դերասանների տեսակը ձևավորել օպերային արվեստի մեջ ներգրաված բոլոր մասնագետների, դիրիժորների, նկարիչների, կոմպոզիտորների ազգային այս ջոկատը, որը պետք է զարգացներ, այո, հայկական ազգային օպերան, և դրանով իսկ ներկայանալի լիներ և ժամանակին ռուսական, հա, Սովետ Միության հանրապետությունների շարքում իր ուրույնկեցվածքով, և նաև, եթե հնարավոր էր, աշխարհի մասշտաբով ներկայանալի լինել, և դա միմիայն հնարավոր էր ազգային կադրերի ստեղծման, պահպանման և նրանց գործի զարգացման։ Ինչի կարիքը մենք այսօր առավել քան զգում ենք և ունենք։ Նա նոր ֆորմացիայի ռեժիսոր էր, այսինքն ռեժիսոր, որը համարում էր, որ չպիտի լինեն պրեմիերներ, չպիտի լինեն առաջատար դերակատարներ, այլ պիտի լինի անսամբլ, և դերասանները, որոնք արդեն կրթվել, կայացել էին և մեծություն էին դարձել այս ֆորմացիայի ռեժիսորների մուտքից առաջ, շատ մեծ դժվարությամբ էին ընդունում առհասարակ բոլորին իրենցից, և պայքար կար իրենց դեմ։ Եվ իհարկե այդ պայքարը հատկապես սրվեց օպերային թատրոնում, քանի որ օպերային թատրոնում ողջ ռեպերտուարն է հիմնված պրեմիերների վրա, ողջ տեքստը գրված է հատկապես 19-րդ դարի, հատկապես բելկանտոն, ամբողջությամբ գրված է հենց պրեմիերների համար, ոչ թե անսամբլի։ Բուրջալյանը փորձում էր նրանց նույնպես անսամբլային վիճակի բերել, դա ամենուրեք էր Խորհրդային Միությունում։ Մեզ մոտ այդպիսի ուրեմն
ձևեր ընդունել։ Իրեն իհարկե եւ մեղադրում էին այն հարցում, որ նա ունի երաժշտական կրթություն, եւ մեղադրում էին այն հարցում, որ նա երգիչների դրության մեջ չի մտնում։ Եվ այստեղ ինչ տեղի ունեցավ, բողոք էր գնացել Բորջալյանի դեմ։ Եվ երբ եկավ Անաստաս Միկոյանը, Հայաստան եկավ, դա օպերային թատրոնի սեզոնի ուղիղ կեսն էր, ծմրանն էր փաստորեն։ Բորջալյանը պատմել էր կնոջը, որ վերադարձել էր, խնջույք էին կազմակերպել, և նա վերադարձել էր տուն շատ այլայլված դեմքով, սփռտնած, տխուր, անտրամադիր, ասաց, որ Միկոյանը, որը ինձ շատ-շատ միշտ լավ էր ընդունում, ուղղակի չէր ուզում հետս խոսել, չէր ուզում երեսիս նայել, և ողջ երեկո ինքը ցուցադրաբար ինձ հետ չշփվեց, այն դեպքում, երբ նա գլխավոր ռեժիսորն էր օպերային թատրոնի, կարծես թե պիտի իր հետ շփվեր։ Եվ այստեղ նա գլխի էր ընկել, որ ինչ-որ մի բան այն չի, արդեն գիտեին, որ հավանաբար բողոքներ են գնացել, և Միկոյանի մեկնելուց անմիջապես հետո սեզոնի կեսից ռեժիսորին հանում են աշխատանքից։ Դա պատկերացրեք, պատերազմի տարիները, 40-ական թվականներ, սով, գոյատևելու ոչ մի հնարավորություն, և զրկվում է աշխատանքից իր փաստորեն ընտանիքի հայրը, հա, ունենալով կին և մեկ աղջիկ, Մագդա Բորջալովան։ Եվ սա պատճառ է դառնում, որպեսզի Բորջալյանը հայտնվի շատ դժվարին կացության մեջ, դժվարին բառը նուրբ է ասված, ծայրահեղ կացության մեջ, ինչպես նկարագրում է նամակում Բորջալյանի կինը։ Իդեպ, այստեղ կարևոր հանգամանք է բացահայտվում 35 թվականին, տեսնելով, որ իր արած նորարարությունները, իր ձեռք բերումները կանգնած են փոշիացման և ոչնչացման շեմին, և իր պայքարը այդ արտիստական պայմանական ձևերի դեմ հանդիպում է լուրջ փշերի և խոչընդոտների, Բորջալյանը ինքը ունի չուղարկված նամակ, գրված է հենց այդպես, չուղարկված նամակ, որտեղ այդ պատճառները հիմնավորում է, և այստեղ երևում է մտավորականի նրբազգացությունը, ոչ ոքի անունը չի տալիս, նա պարզապես հենց այդ բառով էլ գնում է, որ այստեղ ես գնախնդրեմ լռել պատճառների մասին, բայց հասնում եմ միտքը նրան, որ խնդրում եմ թատերաշրջանի ավարտից հետո ինձ ազատեք օպերային թատրոնի գլխավոր ռեժիսորի պարտականություններից։ Դա 35 թվականներ։ Բորջալյանի գործունեության վերջին տարիներին իշխանություններն անընդհատ զրկել են նրան մշտական աշխատանքից, ուղարկել են մի թատրոնից մյուսը։ 1938 թվականի մայիսից նա աշխատում է Երևանի Ջաբար-Ջաբարլուի անվան ադրբեջանական թատրոնում, իբրև գեղարվեստական ղեկավար։ 1941-43 թվականներին ռեժիսորը ղեկավարում է Լենինականի դրամատիկական թատրոնը, չկտրելով իր կապը Հայաստանի և Վրաստանի այլ թատրոնների հետ։ Օպերային թատրոնից նրան հեռացնելուց հետո մենք տեսնում ենք, ոչ միտեղ կանոնավոր, այլևս հաստատվել չի կարողանում, կար հարգանքը նրա նկատմամբ, հատկապես դերասանների միջավայրում, մենք հուշերում էլ, երբ որ նայում ենք տարբեր դերասանների, տեսնում ենք, որ շատերն են նրան համարում, թե ուսուցիչ, թե առաջնորդող, թե շատ նշանավոր ռեժիսոր, և սա էր թերևս պատճառը, որ հնարավորություն են ստեղծել ամեն մեկն իր հերթին, իր ուժերով, որպեսզի մի բեմադրություն անի Լեննականում, մի բեմադրություն, ասենք, Կիրովաբադի հայկական թատրոնում, Թիֆլիսի թատրոնում, Թիֆլիսի հայկական պատանի հանդիսատեսի թատրոնում, կամ ասենք Երևանում տարբեր բեմադրություններ, բայց այն, որ այլևս ինքը այն դիրքը չուներ, որին որ արժանի էր, համենայն դեպս, որպես հայկական սովետական թատրոնի հիմնադիրներից մեկը, և սրա հիմքում ինչպես և ներխոլի, այլևս այդ վառ մտածողության ստեղծագործողները, վառ մտածողությամբ, որոնք որ տեղին են հեղափոխության վառ ծայրահեղ գաղափարական փուլերում, հեղափոխությունից հետո այլևս պետք չեն, դրանք պիտի դուրս գան, և սովետական մոտեցումներ, երբ որ դուրս գալը շատ կոպիտ ֆորմաներ էր ստանում։ Արդեն երբ ձերբակալություններն էին գնում, Անահիտ Ղուկասյանը պատմում է, որ իրենք ամեն գիշեր սպասում էին, որ պիտի գան ձերբակալելու Բորջալովին։ Նա պատրաստել էր իր իրերը,
դրել էր ճամպրուկի մեջ, դրել էր ճամպրուկը մուտքի դռան կողքին, ու երկուսով ողջ գիշեր նստում սպասում էին, քանի որ գիշերներն էին ձերբակալությունները տեղի ունենում, ողջ գիշեր նստում սպասում էին, որ պիտի գան և տանեն բուրջալովին։ Ուրեմն գիշերը լսվում էին ոտնաձայներ, գրեթե ամեն գիշեր ոտնաձայներ էին լսվում միջանցքում, հենց այդ ոտնաձայները, հատուկ ոտնաձայներ, այդ սապոգներով, հա, ռետինե սապոգների ոտնաձայներ, պարզեր, որ եկել էին մեկին տանելու, ուրեմն արշակը վեր էր կենում, համբուրում էր կնոջը, փաթաթում էր կնոջը, գրկում էր, հետո գնում էր սենյակ, Մագդային էր համբուրում, քնած տեղը աղջկան, ու վերցնում էր ճամպրուկն ու սպասում էր, և ամեն անգամ իրենց դուրը չէին թակում, այսինքն գալիս էին ուրիշ մեկին տանելու, շատ դրամատիկ իհարկե պահ է, և իհարկե ձերբակալությունից նրան, չգիտեմ, փրկեց կարելի ասել թե չէ, բայց մահը փրկեց, երբ նա մահացավ հենց նույն բրուցելյոզայից, երևի թերի սնվելը այդ ամբողջ իր ազդեցությունը թողել էր, բայց այդպիսի ուրեմն վախճան ունեցավ, որը իրեն որոշ չափով ձերբակալությունից փրկեց։ Շուրջ 50 տարի թատրոնին նվիրված հայ ռեժիսորը կնքում է մահկանացուն 1946 թվականին։ Ցավոք այսօր Արշակ Բուրջալյանի մտքերը, հոդվածները, գրվածքները առանձին, նամակները, որը քիչ չեն, բավականին շատ են, կան, կա հրատարակված գիրք, որ կոչվում է Արշակ Բուրջալյան, կա աշխատություն, որ առանձնահատուկ գեղեցիկ կերպով արված է գիտական աշխատություն, արել է իմ շատ լավ սիրելի բարեկամը, Սառան Ալբանդյանը, և այս աշխատությունները իմի բերելով մենք այսօր կարող ենք ունենալ օպերային դերասանի և օպերային ռեժիսորի համար լուրջ դասագիրք, դասագիրք հիմք, որը կբացի գիտության առաջին դարպասները և կուղորդի նրան դեպի արդեն ժամանակակից թեորետիկ և պրակտիկ գիտությունները ուսանելու, ձեռք բերելու և զարգացնելու նոր մեր ժամանակների արդեն նոր թռիչքի գնացող հայկական օպերային արվեստը, փառք մեր մեծերին, փառք Արշակ Բուրջալյանին և նրա սերնդին։ Նրա յուրաքանչյուր բեմադրություն տոն էր Հայաստանի թատերական կյանքում։ Շատ են սիրում կրկնել, որ Բուրջալյանը չէր տիրապետում հայերենին, բայց նա Հայաստանից դուրս չէր գիտակցում իր ստեղծագործական կյանքը և չարագացվեց արդյոք նրա մահը այն բանով, որ նրան զրկեցին Երևանում աշխատելու հնարավորությունից։ Նա համառորեն տիրապետում էր իր հարազատ ժողովրդի դարավոր կուլտուրային և պետք է խոստովանել, որ հայ ժողովրդի հոգևոր արժանիքները կրում էր իր հոգում։ Այս խոսքերի հեղինակը հանճարեղ նկարիչ Մարտիրոս Սարյանն է, Արշակ Բուրջալյանի «Ալմաստ և քաջ Նազար» բեմադրությունների ձևավորողը։